Դոկ կուսակցության այսօրվա տարածված հաղորդագրությունը։ Վարքագծի կանոնները խախտելու, վստահությունը չարաշահելու եւ կորցնելու համար ԱՄՆ-ում նշանակված իմ օգնական Գանե Մանուկյանին հեռացնում եմ աշխատանքից, գրել է Վարդան Ղուկասյանը։ Ես բուկվալը մի տարի առաջ էի ասում էի, որ Գանե Մանուկյանը нехороший человек, որ բոլոր աջակիցներին Վարդան Ղուկասյանի այդ մարդը ցրում է։ Հատուկ ընենց անում, որ մենք չհետաքրքրվենք Վարդան Ղուկասյանով։ Ամեն ինչ անում էի, բայց Վարդան Ղուկասյանը պալյուբոմու ասում էր՝ ինչ ասեք, չասեք, մեկը Գանե Մանուկյանը իմ մարդն է։ Նույնիսկ 2 ամիս առաջ, այդքանից հետո, որ ուրիշ մարդիկ էլ էին արդեն սկսել ասել, ինքը ասում էր՝ հանգիստ թողեք, Գանե Մանուկյանը իմ աջ թևն է։ Իսկ ինչ կատարվեց, որ հիմա Վարդան Ղուկասյանը ասում է, բա, в общем, ինքը չարաշահել է։ Պարզվում է, ինչպես բացահայտում է Գև Գրիգորյանը, այս ընթացքում Գանե Մանուկյանը բոլոր խոսակցությունները զապիս է արել Վարդան Ղուկասյանի հետ, նաև մայրիկի հետ, որ խոսում է, ինչ դեղեր է խմում, ինչ անում, ոնց է, ինչ ծրագրերից բանից, ու բոլորը ինչպես կարգն է, ինչպես անում են բոլոր տասովշիկներ, մուծիլովշիկները, այդ բոլոր հաղորդագրությունները ուղարկում է համապատասխան մարդկանց։ Ես համոզված եմ, որ Գև Գրիգորյանը այս բացահայտումը արեց այն բարի դրդումներով, որպեսզի Վարդան Ղուկասյանի կողքը շրջապատը մաքրվի, որ Վարդան Ղուկասյանի կողքի մարդիկ վնաս չպատճառեն հենց իրեն, Վարդան Ղուկասյանին։ Հուսով եմ դա իր օգուտը կտա։ Մի կարևոր ինֆորմացիա էլ Վարդան Ղուկասյանին, չեմ Վարդան Ղուկասյանը գիտի, չգիտի, բայց ասեմ, թող ժողովուրդն էլ իմանա։ Ուրեմն Դոկ կուսակցության նախագահ Անի Խուդավերդյանի վրա ԱԱԾ-ում պապկով գործը դրած է, պարզապես գործին ընթացք չեն տալիս, որովհետև ամեն ինչ գնում է այնպես, ինչպես որ պետք է, իրանց սրտով է։ Այ միգուցե ընտրությունների ժամանակ, ինչպես ցույց է տալիս, ինչ-որ բան իրանց սրտով չլինի, այդ ժամանակ այդ պապկեն խոդի կտան։ Դրա համար իմացեք, պատրաստվեք, պաշտպանվեք դրա դեմ։ Ես ճիշտն ասած 2 ամիս առաջ ուրախացա, որ Դոկ կուսակցության էջում գրվե Վարդան Ղուկասյանն է տարածեց, որ Անի Խուդավերդյանը, ես տենց էլ չհասկացա, թե Դոկ կուսակցության էջի ֆեյսբուքյան հետ կապ չունի, թե Դոկ կուսակցության հետ էլ կապ չունի։ Այդ ժամանակ ես հասկացա, թե Դոկ կուսակցության հետ կապ չունի, քիչ ուրախացա, բայց այս թուղթը տեսնելով հասկացա, որ փետրվար 13-ին դեռ նախագահ լինելով, ուրեմն դա վերաբերվում էր Դոկ կուսակցության էջին, ուրեմն դեռ վտանգը կա։ Դրա համար, Վարդան ջան, նայեք, տեսեք, պատրաստվեք, պաշտպանվեք։ Իմ ուզածն է, որ այն ժողովուրդը, որ մարդիկ ձեզ ձայն են տալու, այդ ձայները չփոշիանան, որ Նիկոլ էլի չմնա իր պաշտոնին, այլ մենք կարողանանք փոխենք այս ռեժիմը։ Ձեր լավը ցանկացող Էդգար Համբարձումյան։